Մենք գտնվում ենք Մայր Հայաստան ռազմական թանգարանում։ Արցանի պատմությունը կպատմեք։ Արցանի պատմությունը եղել է հետևյալ կերպ, ուրեմն 50 թվականին, այսինքն ի սկզբանե այս ամբողջ համալիրը կառուցվում էր որպես եկեղեցի։ Ի սկզբանե։ Ու քանի որ այն թվականներին հնարավոր չէր եկեղեցի բացել, սովետ խորհրդային միություններ այ միության ժամանակ ստիպած են եղել տեղադրել մի քիչ բան են արել, էլի հայկական հնարավորություն են արել, ստիպած են եղել տեղադրել Ստալինի արձանը, որպեսզի վերջացնեն այս ընդհանուր համալիրը։ Տեղադրել են Ստալինի արձանը ու միջև 62 թվականը Ստալինի արձանը եղել այստեղ։ Հետո ապաման տոժել են Ստալինի արձանը ու արդեն Արա Հարությունյանի այս նոր 67 թվականին տեղադրել, իսկ 70 թվականին 1970 թվական արդեն բացվել է Մայր Հայաստան թանգարանը, որը որ նվիրված է եղել հայկական պատերազմի մեր մասնակցությանը։ Որ տեղադրել են Ստալինի արձան այդ ժամանակ եկեղեցի է եղել։ Չէ, միչև դա ի սկզբանե պրոյեկտը եղել է եկեղեցու, որտեղ ինքը բազիլիկ եկեղեցու ճարտարապետական ասենք հիմքում բազիլիկ եկեղեցու ճարտարապետական ոչն է, իր հիմքում էլ այդքան կապ չունի, սա հայկական պատերազմից հետո է, հոփ միջոց է, հոփ համակարգի միջոց է, սա մի քիչ ավելի ուշ է, հետաքրքիր կլինի ձեզ այս մեկը, սա այն հանրահայտ բանն է, Կատյուշան է, այսպես կոչեց, կոչված Կատյուշան է, սա շատ հետաքրքիր բան է, նշանակում է, իսկ հայկական պատերազմից հետո է եղել այդ ինքնաթիռը եւ սա այն կոմի վրա ավելի հետաքրքիր բան։ Թանդանոթ 42 թվականի նմուշը, 1942 թվականի նմուշը, 76 մմ տրամաչափ։ Հայկական պատերազմի հանրահայտ տանկն T-34 տիպի տանկն է, որ հենց պատերազմի թվերին էլ սկսվել են մասսայական արտադրել։ 4 մարշալների իսանդրիներն են։ Չնայած մենք դեպի հարկում են այս ամենը տեսնել։ Հա։ Հեսա գնանք ինստում ադրեսը մա շատ հետաքրքիր բնի բան։ Մեր գլխավոր մարշալին Մոսկվայից ուղարկված իր, ասենք, աշխատասենյակը, ասենց ինչ որ է դեր նաև այդ ամբողջությամբ ուղարկել են։ Այստեղ Մարշալ Վահրամյանի աշխատասենյակն է, իր կահույքն է, որը որ բերված է Մոսկվայից, ամբողջությամբ Մոսկվայից, ու շուտ է բերվել դեռ հələ խորհրդային միության ժամանակ, իր համազգեստ, իր թուրը, համազգեստը այստեղ է, ես նմանում ես տարոսա, իր անձնական իրերը որոշ իրերն էլի բնականաբար։ Այստեղ սա դրված իր աշխատասենյակում եղած իրերն է։ Իր հետ կապված կենսագրական եւ այլ տվյալներ, որտեղ ա եղել, ինչ ա եղել։ Փարքի սրա։ Ահա։ Փարքի սրան որտեղ հայկական պատերազմի բոլոր հերոսների անունազգանումներ են։ Ծնված եւ պահպանված արդյունք։ Ասենք որ շրջանից ինչ բան, ասենց ամեն շրջան, ասենք Թալինից ինչքան մարդ անհայտ կորած, մի խոսքով բոլոր ինֆորմացիաները կան այդ բանը, այս ցանկ դեր շատ կարևոր է։
Անուն առան։ Արքի սրահում այստեղ էլ հայկական դիվիզիան է։ Հայկական դիվիզիան էլ միան քիշտական։ Չկա այստեղ բացական այն մամուլ դիվիզիա, որ ռազմաճակատում չի եղել։ Ինքը ձևավորվել է ու մնացել է Հայաստան։ 340, 408, 409, 76 և 89։ Այս մի հատը, որ վերևը չկար վերած 409։ Արմենսկա Ստրելկովա գրածկը Բրատիսլավսկա, սա 409-րդ գրածեկային դիվիզիան։ Ուրեմն սա մեր 89-րդ դիվիզիայի սրահն է, 89-րդ դիվիզիայի, ու դիվիզիայի, ստեղ իրանց անցած ուղին է, որտեղ որ ձևավորվել է Երևան քաղաքում, ոնց է Բաքվով, իրանց հիմնական առաջի, ոնց ասեմ, պատերազմ առաջի, որ իրանք նոր այս ընդհանրը սենց եկել են այսքան տարածքը, միջև Մալաբեկ, Մալաբեկում իրանց հենց առաջի մարտը, ասեմ, ռազմաճակատ, այս Հյուսային Կովկասում առաջին հենց իրանց Բախումը հակառակորդի հետ եղել է Մալոբեկում, հետո Գրոզնի, ու սենց Գեորգիևսկը, չգիտեմ ինչքանով է տեղակ, շատ հայկական տարածքները շատ են հայերը ապրում, սենց միջև որ եկել են Թաման, Թամանը գրավելու հետ կապված հենց 89-րդ դիվիզիան Ստալինի հրամանով կոչվում է Թամանսկայ դիվիզիա, հենց Թամանը գրավելու համար, այս տերակազմին գրավելու համար իրանց կոչում են բան Թամանսկայ դիվիզիա, հիմա մենք ասում ենք Թամանյան դիվիզիա, ինչի համար, Թամանը գրավելու համար, հետո Կերչը գրավելու համար էլի արքեվադրում են կարմիր աստղի իշխանանով, Սևաստոպոլը գրավելու համար կարմիր բան են տալիս, կարմիր դրոշ, էլի իշխանանշան, հետո Բերլինը գրավման համար էլ իրանք ստանում են Օրդեն Կուտուզովը Տարոս Ստեփանի, ու դա դառնում է իրանք, որ երեք հատ տենց իշխանանշան են ստանում, դիվիզիան երեք իշխանանշան է ստանում, դիվիզիա երեկավարներից մեկի այս սա է, ասում որ շատ անտիկվար նկարը, ես ինքս եմ առաջին անգամ բացահայտել այս նորությունները, պատկերացնում եք քարտեզ չլինելու պատճառով, ասենք Մարտին Բերլինի օպերացիա մեր գեներալ մայոր Մուրադյանը, ասենք իր բանն է, տեսեք գրած է, ռաբոչի կարտա այն ժամանակ պատպակովնիկը Մուրադյանը, Բերլին 2 մայիս 1945, սա հարձակողական իրանց հենց գնդի հարձակողական այդ բանն է, քարտեզն է, իր պլանն է, ասինքն, ու գերմանական է այս, ամենահետաքրքիրը նա է, իրանք քարտեզ չեն ունեցել, երևի չի եղել, գերմանական քարտեզը արգրավել են, դրա վրա ինքը պլան ունի կարել, տեսեք ինչ հետաք գերմաներեն են գրած գերմանական քարտեզը, շատ հետաքրքիր սա այն ունիկավ բան է, տեսեք Բերնովերս, ես է 89-րդ դիվիզիայի մարտական դրոշնա էլի արիգինալը, էլի պատրված, տեսեք, արիգինալ դրոշնա դիվիզիայի, մենք երկու հատ օրիգինալ դրոշն է, 409 դիվիզիայի թանգարանում և 89-րդ ռադիկալ դիվիզիա, ես է տարբեր ղեկավար պաշտոններ զբաղեցնող, հետագայում գեներալ են դառել, ժամանակ գնդապետներ, տարբեր ստորաբաժանումներ, գնդեր, երաշտական գործիքը, այս երաշտական գործիքը հայսա կարձյոնը, հենց Բերլինում աեղել, ինքը Բերլինում նվագել են մեր ես 89-րդ դիվիզիայի մարտիկներից մեկին նա, ինքը նվերաբերել, շատ հետաքրքիր է, ես է մեր վեր պարզա, Նվեր Սաֆարյանի անկյուննա,
դիվիզիայի վերջի հրամանապարն ա եղել։ Դիվիզիան ունեցել ա 4 հրամանապար։ Այս քարտեզն էլ բանն ա, էլի դիվիզիայի, չէ, սա ընդհանուր էս, ոնց ասեմ, ռազմաճակատի ընդհանուր ռազմաճակատ ա, ինձ ռազմաճակատի ընդհանուր քարտեզ ա, տեսեք քանի ռազմաճակատներ են ստեղ, տրեցի ուկրաինսկի, վտարով ուկրաինսկի, պերվե ուկրաինսկի, բելարուսական, ու սենց մի չէ պրիբալտիկա։ Երրորդ հրաձգային դիվիզիան ա եղել, դիվիզիայի հրամանատար առաջի դիվիզիայի հրամանատար եղել ա բանա Սեմյոն Զաքիյան, ինքը հենց այս դիվիզիայի Թամանյան դիվիզիան ինքն ա կազմավորել սկզբից Սեմյոն Զաքիյանը, հետո իրան նշանակել են 390-րդ դիվիզիան, որ վերա կազմավորի ու ռազմաճակատ գնալուց մի որոշ ժամանակ հետո ինքը շատ ողբերգական ձևով մահանում ա, առաջի դիվիզիայի իրանց հրամանատար, այդ դիվիզիայի առաջի հրամանատարն է։ Հետաքրքիր մի նկար կա, ոնց որ ես է մեր Կենտկոմի քարտուղարն ա, Թովմասյան Սուրեն, ես ինչքան հիշում եմ, ես է իրանը կարն ա, ես նույն դիվիզիայի ա ինքը ծառայել, նույն ճիշտ ա որպես սպա, այստեղ դե մեր ավիացիայի հետ կապված մեր ավիատարներն են, Նիկոյան, Նիկոյան արդյունի կիսաներին, այստեղ էլ մեր Բաբաջանյանը, Բաբաջանյանի շատ մեծ մենք, Մարշալ Բաբաջանյանի մենք ունենք շատ մեծ բաներ, տենց նմուշներ ունենք իրա անձնական բան, շատ մասը չենք ցուցադրում մի քիչ հասկանալի պատճառով, բայց սա այս ամենը էլ իր անձնական իրերից ա, իր այս ա շախմատի, տենց մեծ շախմատ էի ժամանակ, Մարշալ Բաբաջանյանի շատ իրանքումնա։ Ես է ծովակա իսարկը մեր մուր մարշալի։ Իրոք ես ամեն ինչը… Սա է ծովակա լիսակը մի հասում է։ Այո, համազգեսները։ Չէ, համազգեսները իրանը չեն, էլի ծովակալներ են ունեցել, հա։ Այդ աստեղ գրացել ա, որ իրա հանձնական բաները… Համիցում է։ Իրա հանձնական իրերն ա, այս իրա բաներն ա, պագոններն ա, այս իրա հանձնական պագոններն ա, այս իրա բլոկնոտիկներն ա, աշխատանքներն փոքրիկ, բելի իրա հանձնական իրերն ա, ամբողջությամբ նվիրված ա 409-րդ հրաձգային դիվիզիայի, էլի հայկական հրաձգային դիվիզիան, որ կոչվում ա բան, Կիրավագրածկը Բրատիսլավսկը է, ու շատ հետաքրքիր նմուշ ունենք, իրանց մարտական դրոշն ա, այս ա որ նկար եք 409-րդ ստրելքով, այս Սմերդ Նիմեցկի մակոպանտ ա մեր է, շատ հետաքրքիր ա, ու ինքը օրիգինալն ա, ճիշտ ա, պատրված ա մի քիչ բան, բայց վախում ենք իրան բան անենք, էլի վերանորոգեք, այս մի կողմից էլ ինքը տված ա Գերագույն խորհրդից, Սովետական Միության, Խորհրդային Միության Գերագույն խորհրդից ա տված, Պերխովնի Սավետ, այստեղ այս դիվիզիայի հրամկազմն ա, ղեկավարություն, դիվիզիան ունեցել ա, գիտեք, դիվիզիան ունի նաև իր ենթակայության տակ գնդեր, գումարտակներ, սա մի հատ գումարտակի, 480 գումարտակի բան ա, մարդական դրոշն ա։ Հայ եկեղեցին հայրենական մեզ պատերազմանները։ Հայ եկեղեցին, այո, այստեղ մի պուջուր անկյուն էլ սարքել ենք, այստեղ էլ եմ տեսնում շորեր, համազգեսներ։ Հա, այս համազգեսները, կարեք այստեղ նկարեք ինքը ամեն ինչ ձեզ տեղ բերված ա էլի ամեն ինչ, այն կրումի կոնֆերանսն ա, հայտնի Չերչիլ, Ռուզվելտ, Ստալինը ու հետևի մասը մեր մարշալն ա,
խանֆերյանց։ Նո, պավասմի Խուդյակով, ընդունված է Խուդյակով, աս ազգանունն է փոխել, բայց ինքը խանֆերյանց է։ Ուրեմն մեր 18-ից 20 թվական հիմնականում զինվորական թեմատիկայի հետ կապված, Անդրանիկը, զենքեր կան, ինչ որ որոշակի նկարներ, քարտեզներ, էլի բաներ կա, որոնք որ ֆոնդում են պահում։ Այս հրանոթն էլ ամեն առաջին հանրապետությունից մնացել, այս որտեղում ենք։ Նու, այն մնացածը արդեն երկրորդ համաշխարհային պատերազմի հետ կապված է։ Ես այստեղ զինվորական հանգստություն տեսնում։ Այստեղ արդեն հա։ Այստեղ արդեն մեր դիվիզիաներն են։ Ովքեր են հակել այս համազգեստները ներկայացրեք։ Հիմնականում այստեղ բանա, պարբեր դիվիզիայի հրամանատարների համազգեստներ են, տարբեր դիվիզիայի հրամանատար, դիվիզիայի հրամանատարների գնդերի, հրետանային, այս ստորաբաժանումների, տենց գումարտակների, վաշտերի հրամանատարներ, համազգեստներ, իրանց անձնական իրեր, շարքային զինվորների իրեր, նույնիսկ ասենք ռազմաճակատ գնացած, Հայաստանից գնացած այս խմբերի, տեսեք բան, անգեստը, Պոխանջյան, թե կուսա կարծեմ Հրաստանը եղել, եթե չեմ սխալվում ես անունը, ամբողջ այս պատարակը, հա, այտենց է եղել պատարակը, բան, այս այս ամբողջության այս սրահը, բացի այս մեր հրետանային միջոցից 76-րդ հրաձգային դիվիզիան նա վերաբերում, 76-րդ հայկական հրաձգային դիվիզիան նա վերաբերում։ Համարոյական սկիզբն ասա, որ հիդայական շարժում, արցախյան շարժում, ամբողջությամբ երկրապահի իրեր, նկարներ, գնդի ցուցադրության հետ կապված նոր իրեր են վերում աշխատանքներ են, հա, կատարվում հիմա։ Օկտեմբերից սկզբից ասեմ, ծառացաներով են սկսել այդ ամեն ինչը, հա։ Ինչպես այն դաշեն գործիքներով եւ հրացաներով։ Ոչ ոքան հրացաներով եւ ինչնաշեն գործիքներով է սկսել եւ արդեն։ Այսի ավտոմատի բանա, ձողը, տրակատ, այսի բանա, դաշուրնա, հետո սա կերակրամանա, սա բան են են, պասկահայրեն են սա, սա համարդ են են։ Ստենդն է, ստենդն է պատրաստում ես։ Հա, ստենդն է, հրամանատարական կազ։ Այստեղ արդեն մի քիչ ավելի շատ պատվոգներ են տեսնում, հա։ Պատվոգրեր կա, տեքստուալ մաս կա, որ որտեղ ինչ, ու հատուկ գնդի մարտիկներ։ Տարբեր վաշտեր են ձևավորվել, մի քանի վաշտ, ինչքան վաշտեր ձևավորվել, մի 20-ից ավել, չէ՞, 26 վաշտեր ձևավորվել։ Վաշտի անձնակազմն է, մարտիկներն են, ղեկավարներն են։ Եվ այդ հա մեր Արկադի Տեր-Թադևոսյանի Կամանդոսի անկյունը, այսինքն մի հատ անկյուն ենք սարքել, իսկ այս տարածությունը ընդհանուր առմամբ նվիրված է Շուշիի ազատագրմանը, այդ քարտեզնավորում, որ իրանք հաստատել են, այստեղ հենց այդ Շուշիի բանա, դիարամանա, Շուշիի դիարամանա, այստեղ ոնց է դա եղել, ցավոք սրտի, հա, դերված, ոչինչ։ Այս որ մենք նոր ենք ավել, այս Արկադի Իվանիչի մարը, այս անկյունը նոր ենք մենք բացել, այստեղ իր անձնական իրերն է, տեսեք, իր անձնական իրերն է, այս ռացիան է շատ հետաքրքիր, շատ հին, դե այն ժամանակ այս տեսակ է ռացիան,
իր անձնական իրեր, ժամացույց, կողմացույց։ Այս ինչ վերաբերում է այս արանքի, տեսեք ստեղ զորատեսակներ, ահով, հրետանի, մենք բան անենք։ Իսկ այս այնտյունը, ուստանակի ասպետները։ Ահա, սա բանն է, սա զինված ուժերի հրթիռային զորքերի և հրետանու անկյունն է, այս բոլոր մեր հրետանավորներն են, բանակի բոլոր, ակունքում կանգնած բոլոր մեր հրետանավորներն են, զինված ուժերի, իրանց տեխնիկական միջոցների, ու ինչը որ հնարավոր է այլ թանգարան ցուցադրելու։ Այստեղ? Այստեղ հերոսներն են, բայց մենք այստեղ պետք է փոխենք, էլի սա այն մեր հին են, առաջի պակալին է, այսպես ասաց հերոսների նկարներն է, մենք կթարմացնենք սա նորերով։ Դեռ էլի մեր մահապարտների, մեր կանանց համար առանձին անկյուն ունենք այստեղ։ Այս հանց այս պահին էր էքսկուրսիա արվարում հախներ, բան ամերիկայի ունիրով։ Այս անկյունի մասին կպատնում։ Այս անկյունը ամբողջությամբ Վազգեն Սարգսյանին է, ցավոք սրտի ճիշտ է, իր անձնական իրերից մենք ոչ մի բան չունենք, մենակ իր նկարներն է, մենք խնդրել ենք ճիշտ ասած թանգարանի, իրանց թանգարանի տնօրինությանը, Վազգեն Սարգսյանը, իր մորաքուրն է հիմա այդ գործերը կոորդինացնում, մեզ խոստացավ, որ կտա իր անձնական իրերից մի քանի բան ցուցադրության համար, որ գոնե այս մեր բանն է, այս մեր որանքն է։ Սրա, տարբեր ռազմաճակատերում մեծ սխրը կատարած տղամերն է։ Հա։ Այս ծափերքում բոլոր է ժամկաց։ Այդեր Շահումյան դիտարշանի հետ կաշած, ովքեր է։ Այս հատվածն է դիտարշան Շահումյան։ People in Armenia during that liberation war.